Պատրաստում ենք իմ սիրելի աղցանը դյուրին բաղադրատոմսով, երկու կանաչիներով կամ մեկը, որը կգտնեք, ուրեմն անունները ռուկոլա եւ իտալական ռեհան։ Ասեմ, ես օրինակ զովքից եմ վերցրել, դուք էլ կարող եք զովքում նայեք։ Պետք են չերի լոլիկներ, պեստո սոուս, եւ ինչա պետք, այնտեղ ես մոցարելա չեմ ավելացնում, սովորաբար երբ որ մենակ իմ համար այդ պորցիան, բայց եթե վանեցիների համար եք սարքում, սենց կլոր են մոցարելաներից ու ժարիտ արած չամիչ։ Վերցնում ենք այս սենց մանչիկ, շարում ենք մեջը, ուրեմն կանաչիները վերցնում ենք եւ սկսում ենք խառը ոնց պատահի կտրատել։ Օй, հոտել է, վայ, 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 վայ։ Իրան սենց կդնենք սիրուն մեջտեղում, լոլիկները վրան շարել, հետաքրքիր ձևով։ Կարող եք մոցարելաներն ավելացնել, տապակում ենք չամիչը, կստացի իմ սիրած բաներին, չգիտեմ անունը ինչ է, օրինակ, բայց շատ եմ սիրում այս կոթերը։ Այս էլ սիրուն չամիչի քիչ լցնում ենք և տապակա փլովրումը, կլորիկ բան է դառնում, այսպես ցույց տամ։ Իրա վրա էլ ավելացնում եմ արդեն այս ձեթից։ Ուրեմն ստեղում եմ նուշի ու ունեմ, կավելացնենք այս, այսպես սիրուն կավելացնենք, աղ կավելացնենք։ Եվ վերցնում ենք այսպես մեկ րոպե, ձեզ մոտ գանք, եթե կարելի է, հա, ձեզ, ու դնում ենք հենց առանց խառնելու մեր սալատիկի վրա։ Այսպես սիրուն, վсё։ Այսպես սիրուն։ Նայեք, այն սիրուն ա, դուք կարող եք այդ մոցարելա պանիրներն էլ ավելացնել, համ տեսքից ա շատ սիրուն, համ համն ա շատ լավը, սենց քաղցր, կծու, ամեն ինչի համը գալիս ա։ Եվ ձեր հյուրերին կարող եք զարմացնել։ Պաչիկներ եմ ձեզ անում, և ես գնում եմ սա ուտելու։